Ստեփանակերտի թիվ 3 մանկապարտեզի սառը դասասենյակներին արդեն քանի օր է ջերմություն հաղորդող մանուկներ չկան։ Հունվարի 19-ից մանկապարտեզներում միայն աշխատակիցներին կարելի է հանդիպել։ Շատ ցավալի է տեսնել մանկապարտեզը դատարկված։ Չգիտեմ, ես շատ մեծ ցավ եմ ապրում։ Չգիտենք երեխաներին ինչ ձև բացատրենք։ Ինչով հասկացնենք, որ ինչով եք դուք մեղավոր, որ մանկապարտեզը փակ է։ Բոլորս միաձայն ուզում ենք, որպեսզի մանկական կրթօջախները բացվեն։ Փայտի վառարանը տեղադրել և տաքսենյակում աշխատանքները նախկինի պես շարունակել է փորձում Ստեփանակերտում գործող մասնավոր զարգացման կենտրոններից մեկը։ Կրակին հերթական փայտն են ավելացնում ու շարունակում դասը։ Այբ բեն գիմ, այս օրերին սա Արցախում եզակի օրինակ է։ Փորձում ենք ամեն ինչ անել, որ երեխաների համար էլ ավելի ուրախ անցնի և չտեսնեն, թե ինչ է կատարվում դրսում։ Ճիշտ է, ծանր է մեզ համար էլ, թե երեխաների համար էլ, գիտակցում են ինչ է կատարվում, բայց մեզ մոտ լռում են։ Առավոտից կյանք խաղում անում, նախաճաշում, դեսում սերում, նկարչում անում, մարզանքում անում, հացոտում, խաղանում, ներկում, դասանում։ Կրթության միջազգային օրն Արցախում նշում են դատարկ դասասենյակներով, դպրոցների ու մանկապարտեզների լուր միջանցքներով, գազամատակարարման խափանման և էլեկտրականության հովհարային ու վթարային անջատումների հետևանքով Արցախում փակվել է 117 դպրոց, 41 մանկապարտեզ, 56 նախադպրոցական խումբ, 20 երկարօրյա ուսումնական հաստատություն։ Ես կարծում եմ, այս խնդիրը ոչ միայն մեր ազգի, այլ նաև առաջադեմ մարդկության համար պետք է լինի անհանգստացնող փաստ, և կան իհարկե նկատում ենք, որ շատ երկար ներարձականքում են, պահանջելով, որ Ադրբեջանը պետք է վերջ տա իր այդ հակամարտկային քայլերին, սակայն փաստը մնում է այն, որ մեր երեխաները, մոտ 30,000 երեխա, զրկված են կրթություն ստանալու իրենց իրավունքից։ Հակառակ տարբեր ատյաներից հնչած կոչերին իրավիճակի կարգավորման հեռանկարը չի ուրվագծվում։ Անհայտ է մնում նաև դասերն Արցախի կրթօջախներում վերսկսելու ամսաթիվը։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օրդարատվական։